մենք բոլոր այն օրակարգերը, որ մենք ունեցել ենք 20 թվի կովիդից առաջ, որը ամբողջ կովիդ եւ հետո, բոլոր օրակարգերը այսօր ամենաթարմ ձևով մենք պետք է կենտրոնանանք այդ օրակարգերի վրա։ Կոպիտ ասած, եթե կարճ ասենք, հեղափոխության ամբողջ օրակարգը այսօր նույն հրատապությամբ, ինչպես 2018 թվականին է դրված եղել սեղանին, նույն հրատապության սեղանին դրված է, եւ դրա համար կա երկու պատճառ։ Առաջինը, որ մենք ունենք օբյեկտիվ հնարավորություն կենտրոնանալ հաստատված խաղաղության շնորհիվ, եւ երկրորդը, իհարկե, ընտրությունները եւ ընտրություններում ժողովրդի տված մանդատը եւ դրա վերահաստատումը։ Եւ այս առումով, իհարկե, ստվերային տնտեսության կրճատումը մեզ համար խնդիր է։ Այսօր համատարած մենք պրոբլեմ ունենք մենթալիտետային մակարդակում։ Թվում է, թե լավ, դե այդ 1500-անոց, 1500 դրամանոց բանն է խնդիր լուծելու։ Այո, հենց այդ 1500 դրամանոց կտրոնն է խնդիրը լուծելու եւ 1500, 15, 150 միլիոն ու կես եւ այդպես շարունակ։